Դեկտեմբերի 14-ին Երևանում մեկնարկեց ցեղասպանության հանցագործություն, կանխարգելում, դատապարտում և հետևանքների վերացում խորագրով միջազգային գիտաժողովը։ Գիտաժողովը նվիրված էր ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և պատժելու մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի ընդունմանը։ Գիտաժողովին մասնակցելու նպատակով շուրջ 20 երկրներից Երևան էին ժամանել գիտնականներ, այդ թվում ցեղասպանագիտության ուսումնասիրության բնագավառում ճանաչված հեղինակություններ։ Այսօր տեղի ունեցավ գիտաժողովի փակման արարողությունը, որի ժամանակ ելույթով հանդես եկավ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Կարևորելով նման գիտաժողովները Հայաստանի համար արտգործնախարարը նշեց, որ ցեղասպանության դատապարտման անպատժելիությունը հարված է հասցնում դրա կանխարգելմանը։ Հերթական անգամ բարձր երևաց, որ նախ ցեղասպանության հանցագործության հատկապես կանխարգելման հարցում միջազգային հանրությունը դեռևս արդյունավետ լուծումների կարիք է զգում։ Մյուս կողմից ցեղասպանությունների դատապարտման և հետևանքների վերացման հետ կապված ևս խնդիրներ կան։ Երբ խոսում ենք անպատժելիության և դատապարտման բացակայության մասին, որպես պարարտվող ցեղասպանության կրկնության համար, շատերը հաճախ են մեջբերում Հիտլերի 39 թվականի օգոստոսին արտահայտած նախադասությունը հայերի ոչնչացման կապակցությամբ, երբ արդեն բանը բանից անցել էր հոլոկոստի կանխարգելման առումով։ Էդվարդ Նալբանդյանի կարծիքով անհրաժեշտ է անուշադրության չմատնել և արմատախիլ անել ցեղասպանություն ծնող թունավոր մտածողության այնպիսի դրսևորումները, ինչպիսիք են ազգային, էթնիկական կամ կրոնական հողի վրա սերմանող ատելությունն ու թշնամանքը։ Ցեղասպանություն ուրացողը անպատժելիության մթնոլորտում նպաստում է այլ ցեղասպանության ծնունդի։ Այս իմաստով ողջունելի է Բելգիայի նախկին սենատոր Ֆրանսուয়া Վիվիեի կարծիքը, որը ցեղասպանության ճանաչման գործընթացը կապում է ցեղասպանության ուրացման դեմ պայքարի և խոսքի ազատության, պաշտպանության, շարունակականության անհրաժեշտության։ Իսկ վերջում արտգործնախարարը նշեց, որ ցեղասպանության կանխարգելման, դատապարտման և հետևանքների վերացման նպատակին ավելի մոտ կլինենք այն ժամանակ, եթե այս գործում բարձրաձայնողները լինեն ոչ միայն ցեղասպանության ենթարկված ժողովուրդների ժառանգները, այլ նաև երբ նրանց կմիանան ցեղասպանություն գործածների ժառանգները։ Նշենք, որ գիտաժողովը կազմակերպվել էր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի աջակցությամբ։ Անի Մարկոսյան, Հովիկ Գրիգորյան, Սլաքեյ։